Շիրակի մարզի Գյումրի քաղաքի կենտրոնում տեղակայված Արևտրի սպասարկման և ժամանցի առաջին և ամենամեծ համալիրը Շիրակ մոլը նախապատվություն է տալիս օգտվել այլընտրանքային էներգիայի աղբյուրից, Էկովին ընկերության կողմից առաջարկվող արևային համակարգից։ Շիրակ մոլի տանիքին տեղադրված Էկովին ընկերության 270 կիլովատ դրվածքային հզորությամբ արևային կայանը, բացի կազմակերպությանը խնայողություն ապահովելուց և էկոլոգիական կարևոր նշանակությունից, շինությանը հաղորդել է նաև յուրահատուկ և ժամանակակից տեսք։ Ֆոտովոլտային արևային համակարգերը զգալիորեն կրճատել են Արևտրի կենտրոնի էլեկտրաէներգիայի ծախսերը, ապահովելով տարեկան 16.440.000 դրամի խնայողություն։ Խնայեք նաև դուք։ Արևային համակարգը Էկովիլից, անսպար էներգիան արևից։ Էկովիլ, զգա արևի ուժը։